Ես մինչև 16 տարեկաններից թիմը 25 խաղացողով է բաղկացած, ունենք կորուստներ, անցած տարի 2-3 ֆուտբոլիստ մեկնեցին երկրից, ֆուտբոլիստ կա մեկնել է Երևանում է մարզվում, մի հատ նոր ֆուտբոլիստ է միացել, տանուր 25 խաղացող ունեմ այս պահին։ Մինչև 12 տարեկան երեխաները աշխատում ենք հիմնականում տեխնիկայի վրա, բայց դրանից վերև տարիքները, որոնք որ Հայաստանի առաջնությունն են խաղում, հիմնականում նույն ծրագրով ենք աշխատում։ Եթե 10 տարի առաջ ավելի շատ քանակով էին մարզվում երեխաներ, հիմա մի փոքր ավելի քչացել է այդ խնդրեմը ունենք։ Երևի դա կապված է առաջերտին սոցիալական վիճակից, ժողովրդի կախված է արտագաղթից։ Արագ փոխեցին փոխել։ Նա դել հագարակ ու մաքսիմում ստա։ Աբրես յուր, աբրես։ Хорош։ Տարան կմար։ Ստվոր մեր հերուխ։ Хорош։ Ամեյո։ Փորձում ենք ֆուտբոլիստներին այնպես պատրաստել, որ վաղը մյուսօր առաջի լիգա Պարսագունքում խաղալու ժամանակ իրանք էլ այդ փորձը ունենան էլի այդ մարզումների իրանց մտածելակերպի հետ կապված։ Մինչև Շիրակը 2-ի համար ենք պատրաստվում, հետո էլ արդեն Շիրակի ազգային հավաքականի այդ կարևորը հիմնականում մեր մոտ դա է։ Հարցեր ունենք տեղեք, չունենք, մի ինձի լսեք։ Այն ինչի մասին որ խոսացինք այս թղթի վրա դիտեք, 0 դեմեք դաշտի մեջը չկատարենք այս ամեն ինչը։ Դրամատրված դուխերս տեղը հենց առաջի րոպեից ադամ պետք է ցույց տանք, հենց առաջի րոպեից իրանք պետք է հասկանան, որ ստեղ ընդանրապես անելիք չունի։ Մեկը բոլորը մեկի սկզբունքով ընկերոջ համար տեղեք պետք է վազենք, ընկերոջ համար ոտը դրեց գլուխներս պետք է տնենք։ Ու պլյուսը դուր ազատ լարվածություն չեղնի, ինչ իրավիճակ ուզեղնի, գոլ ենք խփել, գոլ ենք բաց թողել տեղեք։ Ազատ մենք մեր ֆուտբոլը խաղանք, պահանջեմ կտեղեք, խնդրեմ գ մինչև խաղի վերջի րոպեն, մինչև վերջի սուլիչը խաղանք տղեկ կարկապա, մարզիչի առաջը դրանքները մինչև վերջի րոպեն կատարենք, անկախ ամեն ինչից, կրվինքը ու դաշնի է, լավ է, վատ է խաղ, ինչ է խուզերնի, մենք մեր կարկապայությունը կպահենք տղեկ մինչև վերջի րոպեն, բարձ է տղեկ չան, դավայ հաջողություն։ Давай, дай. Haydi hadi kaç. Nae bir kere. Տարի 3 ամիս արդեն այս COVID-ի պատճառով խաղեր չէին խաղացել, բնական է դժվարություններ կար, բայց լավ պատրաստվել էինք, հունվարի 8-ից սկսել էինք պատրաստվել, նորմալ էր տեղեկի վիճակը, մի փոքր էս խաղային պրակտիկայի պակաս կար, գերական խաղեր էինք խաղացել հիմնականում տեղի թիմերի հետ, Մարտի 2-ից վերսկսվել է առաջնությունները պատանեկան, մենք խաղում ենք մինչև 16 տարեկանների առաջնությունում, առաջի տուրս վատ եղանակի պատճառով հետաձգվել էր, մենք խաղացինք երկրորդ տուրից 3 Ուրարտուի հետ, զգացվեց տեղեկի մոտ զգացվեց այդ չխաղալու այդ պակասությունը կար, առաջի խաղակեսում լավ աշխատեցինք, Առավելություն ունեինք համ խաղով, համ հաշվով, երկրորդ խաղակեսում մի փոքր զիջեցինք, տվեցինք նախաձեռնությունը իրանց, վերջնական հաշիվը տանուր 3-2 վերջացավ, կարևորը առաջի խաղում
հաղթանակներ, խաղից խաղ կավելացնենք, ավելի նորմալ կլինի։ Տղաներին էլ էի ասել, որ առաջի խաղը շատ դժվար է լինելու, պարտադիր էր հաղթանակով սկսելը ու փառք Աստծո կարողացանք հասնենք մեր նպատակին էլի։ Ֆուտբոլը ապրելակերպ է, առանց որի չեմ կարող պատկերացնել իմ կյանքս։ Դեռ փոքրուց համարյա 10 տարի ֆուտբոլի մեջ եմ։ Զբաղվում եմ ֆուտբոլով, շատ կսիրեմ ֆուտբոլը, նայեմ հետաքրքրվեմ միշտ ու առանց ֆուտբոլից պես ինձ համար հեշտմարտու մոտ կյանք չկա էլի։ Պես մարդ չկար ֆուտբոլ չսիրե կամ չհետաքրքրվի ֆուտբոլով։ Իսկ Շիրակն է մի հատ ընտանիք է դարձել ինձ համար, որ այստեղ իմ ամեն խնդիրս գիտեն, թե մարզիչները, թե ակումբի բարձր անդամները, տեղեկը նույնպես, սաղ տեղյակ են իմ խնդիրներից ես, ու նույնն է սաղի մոդելի, ես որպես թիմի ավակ է, սաղից գիտեմ ով ինչ խնդիր ունի, ով ինչ խնդիր չունի։ Թիմով մենք քաղաքվենք ազատ օրերին, երբ որ խաղեր չենք ունենա, քաղաքվենք թեկուզ ֆուտբոլներ կխաղանք, կեշտանք դեմ ինչ որ տեղեր, զավարժանանք, կեշտանք նստենք ընկերներով, ինչ որ ֆիլմ նայենք, ինչ որ հետաքրքիր տեղեր շատ կեշտանք, փորձենք որ շատ թիմով անենք էլի, թիմով շատ ժամանակ անցկացնենք։ Եվրոպական մակարդակի ֆուտբոլիստ, որ ինձ նայելով ֆուտբոլիստները փորձեն նմանվին, կուզենան ինձ դառնան ինչ որ ես եմ, որովհետև ես նայում եվրոպական մակարդակի ֆուտբոլիստներին, այդ պաշտպաններին, լավ թիմերի, ու փորձեմ իրանց նմանվի, իրանց խաղին նմանվի։ Կուզեմ որ փոքրերն ինձ նայեն։ Հողուչերից էլի մեր երեխեքի մոտ բնավորությունը, թասիբը լուբոյ սպորտաձևի մեջ էլ կա, թե անհատական, թե թիմային սպորտաձևերի մեջ էլ կա։ Մեր սաղ թիմերն էլ հիմնականում առաջի երակի համար պայքարող թիմեր են։